Ապոլոնի ծնունդը։ Երբ Լետոն հղիացավ Զևսից, Հերան, Զևսի կինը, կատաղեց։ Նա հրամայեց, որ Լետոն աշխարհի ոչ մի վայրում չկարողանա ծննդաբերել։ Բայց վտանգը ավելի մոտ էր։ Դելֆիի սարսափազդու վիշապը Պիթոնը ամեն կերպ փորձում էր խոչընդոտել Ապոլոնի ծնվելուն։ Լետոն երկար օրեր շրջեց աշխարհով, մինչև վերջապես գտնվեց փոքրիկ անշուք դելով կղզին, միակ վայրը, որը համարձակվեց նրան ընդունել։ Եվ հենց այնտեղ ծնվեց արևի աստված Ապոլոնը, լույս բերողը, ճշմարտության կրողը և գեղեցկության պաշտպանը։ Ապոլոնը մեծանալուն պես չէր մոռացել մոր հանդեպ արված անարդարությունը։ Նա դիմավորեց Պիթոնին Դելֆիի մոտ գտնվող սուրբ ձորում։ Պայքարը ահասար սուռ էր։ Պիթոնը մարմնավորում էր քաոսը, մթությունը և սուտը, իսկ Ապոլոնը՝ լույսը, կարգը և կանխատեսելիությունը։ Ի վերջո Ապոլոնը հաղթեց ու Պիթոնի վայրում հիմնեց իր ամենամեծ օղակը՝ Դելֆյան ուխտավայրը։ Այստեղ քրմուհիները արդեն Ապոլոնի անունով էին խոսում ճշմարտությունը, դարձնելով նրան մարգարեության աստված։ Ինչ կապ ունի այս միֆը մեր օրերի հետ։ Այս միֆը այսօր խոսում է մեր մեջ ապրող երկու ուժերի մասին։ Պիթոնը այն ներքին վախն է, քաոսը, այն ամենը, որ փորձում է կասեցնել մեր տաղանդը, մեր լույսը, մեր իրական ձայնը։ Ապոլոնը այն ուժն է, որը դուրս է բերում մեզ մթությունից, մեր հստակությունը, կամքը և ստեղծագործելը։ Եվ միֆը հիշեցնում է, յուրաքանչյուր նոր սկիզբ առաջանում է պայքարից։ Երբ հաղթում ենք մեր Պիթոնին, վախերին, կասկածներին, խոչընդոտներին, ստեղծում ենք մեր սեփական Դելֆին, մի վայր, որտեղ վերջապես լսելի է դառնում մեր ճշմարտությունը։